սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Արմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամեն ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօր լրահոսում։ Չինաստանի հետ Հայաստանի առևտրատնտեսական հարաբերությունները զարգացման նոր փուլ են մտնում։ Ինչ նոր ծրագրեր են նախատեսված երկու երկրների տնտեսական համագործակցության ոլորտում, որ ուղղություններով զարգացմանը նոր թափ կհաղորդվի։ Հայաստանի արդյունաբերողների և գործարանների միության նախագահ Արսեն Ղազարյանը, առևտրաարդյունաբերական պալատի գործադիր տնօրեն Անդրանիկ Ալեքսանյանը, ինչպես նաև Չինաստանում Հայաստանի արդյունաբերողների և գործարանների միության և առևտրաարդյունաբերական պալատի ներկայացուցիչ Արթուր Եգորյանը կներկայացնեն մանրամասները։ Հունիսի 28-ից 30-ը կանցկացվի ՓՄԶ-ների վերապատրաստում, տեղական արտադրանքի արտահանում, Եվրամիության շուկա, Եվրամիության առևտրային կապերի ակտիվացում, մարքեթինգ, մասնակցություն ցուցահանդեսներին եւ այլ ուղղություններով։ Դասընթացը կվարեն Եվրոպայից ժամանած 5 փորձագետ։ Նպատակն է աջակցել գյուղմթերքի վերամշակման ոլորտում գործող ՓՄԶ-ներին Եվրամիության շուկա մուտք գործելու, համապատասխան գործարանների հետ համագործակցելու հարցում, ինչպես նաեւ արտահանման ոլորտում տեղական գործարանների վերապատրաստումը։ Կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանը կայցելի Հայաստանի ազգային ճարտարագիտական համալսարան ծանոթանալու լաբորատորիաների փորձարարական կենտրոնի հնարավորություններին։ Նա կայցելի համալսարանի միջուկային անվտանգության տարածաշրջանային կենտրոն և կարճատև հանդիպում կունենա բուհի ղեկավար կազմի հետ։ Կամփոփվեն Հայաստանում ազատազրկված անձանց իրավունքների պաշտպանության ոլորտում ընթացիկ տարվա առաջին 6 ամիսներին իրականացված դիտարկումների արդյունքները։ Քրեակատարողական հիմնարկներում եւ այլ մարմիններում հասարակական վերահսկողություն իրականացնող հասարակական դիտորդները կներկայացնեն իրենց դիտարկումներն ու բացահայտումները։ Հանուն սոցիալական արդարության կուսակցությունը 11 բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորող ուսանողների, մագիստրոսների և ասպիրանտների շրջանում անցկացրել է հարցում կապված աշխատաշուկա բուհ կապի հետ։ Հարցման արդյունքները կներկայացնեն կուսակցության նախաձեռնող խմբի անդամներ Արման Ղուկասյանը և Ծովինար Կոստանյանը։ Նրանք կանդրադառնան նաև երիտասարդների արտագաղթի խնդրին։ Այսօր լրագրողների հետ կհանդիպեն Ժիրար Սեֆիլյանի պաշտպաններ, փաստաբաններ Արա Զաքարյանը, Տիգրան Հայրապետյանը և Վարուժան Ավետիսյանը։ Նրանք մանրամասներ կներկայացնեն Ժիրար Սեֆիլյանի գործի ընթացքի մասին։ Հիշեցնենք, որ 2016 թվականի մայիսի 20-ին տեղի ունեցած ճանապարհատրանսպորտային պատահարի վայրում հայտնաբերվել են Ժիրար Սեֆիլյանի կազմակերպմամբ խմբի կողմից ապօրինի կերպով շրջանառվող երկու միավոր զենք ու ռազմամթերքը։ Մի խումբ անձանց կողմից ապօրինի կերպով զենք և ռազմամթերք ձեռք բերելը, փոխադրելը և պահելը կազմակերպելու կասկածանքով 16 թվականի հունիսի 20-ին Ժիրայր Սեֆիլյանը ձերբակալվել է։ Այսօր տեղի կունենա Երևանյան կիթառի երկրորդ միջազգային փառատոնի բացման համերգը։ Համերգի ընթացքում կատարումներով հանդես կգան Կոբլենցի միջազգային կիթառի ակադեմիայի և ժամանակակից դասական կիթառի տեխնիկայի հիմնադիր Հյուբերտ Քեփելը Գերմանիայից, ինչպես նաև Երևանյան կիթառի միջազգային փառատոնի գեղարվեստական ղեկավար միջազգային մրցույթների դափնեկիր Ժորա Սարգսյանը։ Սպորտային անցուդարձից այսօր կկայանա բանանցի գլխավոր մարզիչ Տիտո Ռամալյոյի մամուլի ասուլիսը նվիրված հունիսի 30-ին կայանալիք Եվրոպայի լիգայի որակավորման առաջին փուլի բանանց Երևան Օմոնիա Նիկոսիա հանդիպմանը։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետևեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։